Խնդրեմ, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, պարոն Սիմոն, ես մի քիչ սրանից բխող, բայց մի քիչ քաղաքական հարցամ էլի ուզում տալ, ինչպիսին է դիրքորոշումը կառավարությունում առանց բենզինի կամ դիզելի, այսինքն էլեկտրական մեքենաների զանգվածային անցման վերաբերյալ, որովհետև ստեղ ճիշտ է տեսա, որ կուտակչային մարկոսների ծառայության ժամկետների նորմերի սահմանման լիազորող նորմել եք ուզում, ենթադրում եմ, որ այդ լավ արդեն, բայց արդյոք օրինակ որևէ իրավական ակտով կամ հանձնարարությունով այնպես նախաձեռնություն կա կամ կլինի, որ օրինակ 24 թվականից այլևս ոչ մի բենզինային ներքին արմաշարժիչով տրանսպորտային միջոց, խոսքը գնում է ստանդարտ ծառայողական մեքենաների մասին, ոչ թե օպերատիվ կամ այնպիսի ծառայողական մեքենան, այնպիսի մեքենաների, որոնք հատուկ ծառայություն են իրականացնում, ձեռք չբերվեն, ու լինի պահանջ, որ պետք է ձեռք բերեն միայն էլեկտրական մեքենաներ, հաշվի առնելով թե դրանց մատչելիությունը, թե շրջակա միջավայրի վրա ցածր ազդեցությունը եւ այլն, շատ երկրների կառավարություններ այս կամ այն կերպ այդ հարցին անդրադարձել են, ասում եմ, էլի խոսքը չի վերաբերում այն դեպքերին, որ հա, դրանք կարող են ինչ-որ թերություններ ունենան երկար կիլոմետրաժի կամ էքստրեմալ պայմաններում ծառայության առումով, կա նման քննարկում, որոշում, եթե դուք չգիտեք, պարոն Ավետիսյանը գիտի, միգուցե ինքը պատասխանի։ Ես ընդհանուր պատասխան եմ, պարոն Ավետիսյանը ավելի կմանրամասն, եթե հանդրաշություն առաջանա, էլեկտրոմոբիլների կիրառումը ծառայողական նպատակներով քննարկվել է կառավարությունում, նույնիսկ մենք որոշակի գործընթաց ենք այդ ուղղությամբ ունեցել, սակայն նախ ես այդ շրջակա միջավայրի վրա ազդեցություն ձեր ձևակերպումը չեմ կիսում էլեկտրական մոբիլների դեպքում, օդի աղտոտվածության վրա ազդեցություն ունենք, որտեվ շրջակա կապված մարկոսների հետ այնտեղ հարցեր կան, հիմա դա չքննարկենք, հիմա այդ հարցը չքննարկենք, սակայն այդ հարցը մի քանի անգամ քննարկվել է կառավարությունում եւ նույնիսկ որոշակի տեխնիկական բնութագրեր են այդ մասով մշակվել, սակայն հստակ պատասխան այս պայն, թե 24 թվականի հունվարի 1-ից մենք օրինակ եմ ձեր օրինակով կանցնենք էլեկտրոմոբիլների, այդպիսի հստակություն այս պայն չկա, դրա համար չեմ կարող այդ հարցին հստակ ձեզ պատասխան տալ, շնորհակալություն։ Այստեղ ես պարոն Թորոսյանի հարցը ես լեի նույն հարցը տալի, բայց մի բան եմ հասկանալի, եթե մենք էլեկտրոմոբիլների ներկրումը ազատում ենք ավելացված արժեքի հարկից, նշանակում մենք ավելի նախընտրելի ենք համարում, ուզում ենք խթանել, որ էլեկտրոմոբիլները ավելի շատ կան ու փոխարինեն բենզինով շարժման շարժիչունից մեքենաներին, այսինքն այդ նշանակում մենք ինքներս գոնե մեր գնումների ժամանակ այդ հարցը մեր համար, այսինքն որոշված է, մենք որոշել ենք, որ սա ավելի նախընտրելի է, քան թե մյուսը, որ ասում ենք կարող է ուտակիչների առումով վնաս լինի, այդ արտոնություն տալով այդ հարցը մեզ համար փակել ենք, մենք չնա խանգարում, որ մենք էլ գնանք այդ ճանապարհով։ Ես մատ կարճ արձագանք եմ, եթե հետո առիթ լինի, թող գործընկերները էլի ասեն, այն ինչ որ դուք նշեցիք, օրինակ եւ կուտակիչները, այսինքն ակումուլյատորների ուտիլիզացիայի մասով, այդ էլի մեր խնդիրն է, այսինքն եթե մենք դա չենք կարողանում կազմակերպել որպես պետություն, կառավարություն, իշխանություն, պրոբլեմը մերն է, երկրներ կան, որ դրա համար պայմաններ են ստեղծում այդ հավաքման ուտիլիզացիայի, նույնը վերաբերում է, օրինակ կա երկակի կարծիք, արդյոք այդ ստեղծող էլեկտրաէներգիան ինչքան է ազդում շրջակա միջավայրի վրա, եթե օրինակ երկրներ կան, որ ստեղծում են, օրինակ չեմ, ածուխով ջեկերում կամ գազով ջեկերով եւ այլն կամ այլ ձեւերով, մենք իհարկե այդ առումով մի քիչ բարենպաստ պայմաններում ենք, ատոմակայան ունենք, հիդրոէներգետիկա ունենք, հիմա արևային էներգետիկան է զարգանում, այդ առումով էլ ենք էլ, այսինքն շրջակա միջավայրի վրա դրական, բայց ամենակարևոր շեշտը ուզում եմ դնել այս պահին պետական միջոցների տնտեսման վրա, որոնք կազատվեն եւ կծախսեն այլ կարևոր ուղղություններով, այսինքն փաստ է, հաշվարկ է, պարզ։ Ես իմ սեփական օրինակից կարամ ասեմ, էլեկտրական մեքենան բենզինայինի համեմատ միայն վառելիքի ծախսով 20 յուղերը, չգիտեմ, անտիֆրիզը, արգելակների կոճղակները չհաշված, մոտավորապես մի 10 անգամ էժան է նստում քշելը հոսանքի գնի կոնվերտացիայով,
Կյանքի ժամկետն էլ է մոտավորապես։ Մարկոսն էլ է, այսինքն ինքը այնքան էժան ալնում, որ մեկը պետությանը ձեռա տալիս, հաշվառնելով, որ ծառայական ավտոմեքենան էլ այնուամենայնիվ նույնիսկ ներքին արման շարժիչովները ունեն բան, ժամկետ, այսինքն այնտեղ ինչքան է, 5 թե 7 տարի է, եթե չեմ սխալվում։ Ես պարզապես կոչ եմ անում, ճիշտ է, միգուցե դա միայն ձեր որոշելի քիչ ավելի լայն քննարկման հարց է, այս հարցը այնպես պրոակտիվորեն տանել առաջ, որտեղ մեր բոլորին դա պարոն Թունյանն է նշեց, մեր համար դա մենք որոշել ենք, որ դա մեզ պետք է։ Ի դեպ, ստեղ չի, մեր մյուս գործընկերները ստեղ չեն, բայց ոնց հասկանում եմ, մեր արտոնության ժամկետը եւ ԱՀ-ի եւ Մաքսա Տուրքի երկարացվելու է նման որոշում կա։ Այդ շատ լավ է, ես էլ եմ ողջունում, մերսի։ Շնորհակալություն։ Այո, պարոն Թորոսյան, մենք հստակ քաղաքականություն ենք այդ առումով եւ ոչ միայն քաղաքականություն, այլ նաեւ հստակ գործընթացներ ենք իրականացրել այդ ուղղությամբ, այսինքն առավելությունները եւ մեր ուղղվածությունը այս մասով քննարկման ենթակա չի։ Անցած տարի մենք մրցութային գործընթաց ենք իրականացրել էլեկտրամոբիլների ձեռքբերման նպատակ ունենալով փոխարինել ամբողջ պետական ավտոպարկը էլեկտրամոբիլներով։ Սակայն մեր խնդիրը այստեղ մյուս դաշտում է, հակառակ մեդալի հակառակ կողմում է, այսինքն շուկայում է խնդիրը, մենք չունենք այսօր մատակարարներ համապատասխան, ովքեր կկարողանան մատակարել մեր ստանդարտային համապատասխան էլեկտրամոբիլներ, այսինքն համապատասխան սերտիֆիկացում ունեցող, համապատասխան գործանային երաշխիք տրամադրող կազմակերպություններ այսօր ներմուծողներ չկան, այսինքն եթե ավելի պարզ ասեմ, օֆիցիալ դիլերները այսօր Հայաստան էլեկտրամոբիլներ չեն բերում, դա պայմանված է եւ ԵԱՏՄ սերտիֆիկացման հետ կապված խնդիրներով եւ արտադրողների հետ կապված որոշակի տեստային եւ այլ փուլերի դեռևս ավարտված չլինելով մասնակիցներ, որպես այդպեսին չունեցանք, որոնք կբավարարեին մեր ստանդարտները, այսինքն մասնակիցները հիմնականում վերավաճառողներ, արտերկրից մեքենա բերող կազմակերպություններ են, որոնք որպես միջնորդ ներկայացնում են, որը իհարկե պետության համար ընդունելի չի կարող լինել, որտեղ սպասարկման ենթակառուցվածքներ եւ հնարավորություններ չենք ունենա։ Իհարկե մենք այս գործընթացը կշարունակենք իրականացնել, բայց նաեւ այստեղ կախված է որոշակի գործոններից, այդ սերտիֆիկացման ՀԱՏՄ տարածքում մեքենան սերտիֆիկացման գործընթացից։ Շատ հետաքրքիր բան եք ասում, շնորհակալություն։ Չգիտեի, որ նման փորձ եղել է ու փաստորեն ձախողվել, եթե ճիշտ հասկացա։ Բայց դա օրինակ իրավիճակ է ստացվում, այսինքն մենք թույլատրում ենք ներմուծման թեկուզ վերավաճառողների կողմից եւ շահագործման հազարավոր էլեկտրական մեքենաներ, բայց որոնք չեն համապատասխանում այդ ձեր ասած սերտիֆիկացման կամ այլ չափանիշներին, միգուցե չեմ կարող ասեմ, բայց ամեն դեպքում այդ մեքենաները ամենը շահագործում են ու իրենց չգիտեմ, ծառայում են մեր քաղաքացիներին, հա դիցուք կարող են նույն տրամաբանությամբ ծառայել մեր պետական պաշտոնյա քաղաքացիները, ես խնդրեմ, որ ամեն դեպքում ինչ-որ լուծումներ գտնվեն, բայց իմ աչքով տարբեր ձիլերական ընկերություններ, իմ անուններ չտամ, որ գովաս կամ հակագովաս չլինի, վաճառքում առկա են, կարող է այդքան էլ չեն համապատասխանում ձեր ասած պահանջ պայմաններին, բայց կարծում եմ, այստեղ վատ բան չկա, եթե կառավարությունը աշխատի այդ ներկրողների հետ, խթանի եւ նաեւ այս խոսակցությունը առիթ կլինի։ Ես օրինակ առաջ անգամ եմ լսում, որ դուք տենց տենդերը կարը, որ եթե ասում ա, որ կա նման մտադրություն, օրինակ գնել, չգիտեմ, 100, 200, 1000 մեքենա, մոտակա 1, 2 կամ 5 տարում, այս պայմաններով մարդիկ ներդրումներ կանեն, այդ սերտիֆիկացումները միգուցե անցնեն, տեխնիկական սպասարկման այդ համակարգերը, ինֆրաստրուկտուրան ստեղծեն եւ այլն, ու գնանք առաջ, որտեղ ոնց որ հետ ենք ընկնում անկեղծ այս մասով։ Ես առաջ անգամ պետական ծառայողական մեքենա, ասենք պրեմիում դասի էլեկտրական տեսել եմ Գերմանիայում 8 տարի առաջ, այսքան օրինակ 7-րդ սերիայի BMW, հիբրիդ, բայց նկատի ունեմ, շատ վաղուց է սա կիրառվում տարբեր տեղերում, մենք կարծում եմ կարանք մի քիչ արագ այս առումով շարժվենք առաջ, շնորհակալություն։
Շնորհակալ եմ, պարոն Թորոսյան, շուկայի ուսումնասիրություն իրականացրել ենք այդ մրցույթի իրականացնած առաջ, հիմա անընդհատ էլի իրականացնում ենք, հնարավոր որոշակի փոփոխություններ արդեն շուկայում արկա են, հիմա հայտարարություններ չանեմ, որ կարող է հանկարծ սխալ լինեմ, բայց մենք գործընթացը նախատեսում ենք ևս մեկ անգամ իրականացնել, այսինքն անընդհատ իրականացնել, այնքան ժամանակ, մինչև համապատասխան առաջարկ կունենանք, այսինքն մասնակիցներ կլինեն և իհարկե այդտեղ նաև հրապարակայնության և խրախուսման որոշակի մեթոդներ պետք է կիրառվեն, բայց հարցը մեր օրակարգումը առաջնային կարևորության հարցերից մեկն է, շնորհակալություն։ Դեռ իմ համար էլ հետաքրքիր բան պարզվեց, այսինքն գիտեք ինչ է ստացվում, որ մենք քաղաքացիների համար ասում ենք դուք կարող եք էլեկտրական մեքենաներ օգտագործեք, բայց պետական պաշտոնյաների համար մի քիչ ավելի զգուշավորենք, որ հանկարծ պետական պաշտոնյային որևէ վնաս չլինի, բայց ես ինչքան հիշում կան որոշ պետական կառույցներ, որտեղ որ էլեկտրական մեքենաներ տեսել եմ, որ սպասակում են, միգուցե սխալ եմ, բայց տեսել եմ ու բավական մագնիշը չեմ հիշում, օրինակ հիմա չգիտեմ ճիշտ է այդ գերատեսչությունների անունները տալը թե սխալ է, բայց տեսել եմ, որ այդ մեքենաները, այդ կազմակերպությունները շահագործում են ու շատ գոհ են ու ծախսնել, ինչպես պարոն Թորոսյանը նշեց, բավականին քիչ է դասը։ Էլեկտրոմոբիլ։ Էժան ավելի։ Ավելի էժան։ Այո։ Այո։ Չէ, իմանալով ավելի էժան է, դե կարող է տարբեր բաների մեջ, նույն մագնիշի բենզինային շարժիչովը իմանալով ավելի թանկ է, քան թե էլեկտրոմոբիլ, իմանալով այդպես, չեմ ասում, դրանք տարբեր են ամեն դեպքում, նույնը չեն, բայց նույն կատեգորիայի մեքենաների մեջ էլեկտրոմոբիլները թանկ չեն այդքան, լավ, մենք ոնց որ խոսակցությունը շեղեցինք լրիվ ուրիշ ուղղությամբ, եկեք հետ վերադառնանք նախագծին, բայց լավ առիթ էր, որ այս թեման բացվեր, կարծիքներ, ելույթներ չկան։